Դե երկե հաղթեցինք այսօր, շատ լավ տպավորություններ ունենք խաղից։ Արագ գոլ խփեցինք, ինչն էլ մեզ օգնեց, որպեսզի ցուցադրենք մեր խաղը։ Ճիշտ է, մրցակիցը կարմիր քարտ ստացավ, 10 հոգով էր խաղում, բայց մենք 100%-ով կարելի ասել, որ կատարեցինք մարշի առաջադրանքը, տված եւ կարողացանք հաղթել։ Պետրոս խաղի մեկնարկը շատ հաջող ստացվեց, սպասում եք, որ հենց սկզբում կստացվի այդ շարունակությունը ստանալ։ Մենք դուրս էինք եկել ամենացորդ նվիրվելու և խաղալու մեր ֆուտբոլը, իսկ մնացածը արդեն խաղը ցույց կտար, խաղը ցույց տվեց, որ երբ ամեն ինչ տալիս ես խաղին, հետ է գալիս։ Դե թիմում շատ լավ մտնոլորտ է, բոլորս հավաքված ենք նույն նպատակի համար և նորեկներն էլ որ եկել է, իսկապես պրոֆեսիոնալ խաղացողներ են, նրանց միտքը ևս կապված է թիմի հետ, բարձր նպատակներ ունեն և մենք էլ ինչ մեզնից հասնում է, ամեն ինչ արեցինք, որպեսզի նրանք լավ հարմարվեն թիմին և պատրաստվեն դեպի լուրջ նպատակների հասնելու։ Դե մենք փորձեցինք, ամեն ինչ արեցինք, կար պահեր, որ կարող էինք երրորդ գոլը խփել, չստացվեց, բայց կարևորը հաղթել ենք։ Չէ, նորմալ է, ամեն ինչ, օգնություն էր, ապահովության համար դուրս եկա։ Պետրոս, ասեմ, Չեմպիոնների լիգայում այդ Արմենիայի առաջին երկու գոլերը քոնն են, այդ առումով ինչ կասես, ընդհանրապես խաղի առումով ասել։ Անկեղծես չի կենտրոնացել, որ հենց երկու գոլերը ես խփեի Արատ Արմենիայի, դուրս է եկել դաշտ իմ խաղաց ույս տարու, լավ հանդիպում ծուցադրելու, շատ ուրախ եմ, որ կարողացա երկու գոլորը ես խպել և Արատ Արմենիայի առաջին խաղում չեմպիոնների լիգայի կարողացանք հաղթել։ Չէ, այդպիսի առաջադրանք չէր, ես խաղից առաջ ևս նշել էի, որ ԱԻԿ-ը շատ ուժեղ մրցակից է և դա մենք զգացինք նաև խաղադաշտում, որ իրոք ԱԻԿ-ը շատ ուժեղ մրցակից է և այս հաղթանակը դեռ չեն կարող ասել, որ մենք արդեն հաջորդ փուլում ենք, շատ դժվար հանդիպում է ևս մեզ սպասում Շվեդիայում և պետք է շուտ վերականգնվենք, որպեսզի այնտեղ կարողանանք էլի լավ հանդես գալ և նոր արդեն կմտածենք հաջորդ փուլ դուրս գալու մասին։ Նշել եք, որ լավ ուսումնասիրել էիք ԱԻԿ-ին, այսօր տեսակ են ինչ-որ սպասում էիք կամ պատկերացումները։ Դե այո, զգացինք, որ շատ ուժեղ մրցակից է, ընդհանրապես սկանդինավյան թմերը, շվեդական երկար փոխանցումներով են խաղում, բայց ԱԻԿ-ը և տիրապետում էր փոքր միջին փոխանցումներին և բարձրից շատ վտանգավոր էին ստանդարտները, տեսանք, որ մեկ գոլը ստանդարտից բաց թողեցինք, բայց տենց շատ չէին կենտրոնացել մրցակցի վրա, կենտրոնացել էինք մեր խաղի վրա, ինչն էլ մեզ օգնեց։